մոշան։ Բաներով։ Ինչ որ կուզեի, այդ էլ ստացա։ Վիրավորներին դուրս բերող տղան, այսպես էր Արսենը հիշում Մեսրոպին։ Անունը չգիտեր, բայց այնքան հարազատ էր, ու դեմքը այնքան լավ էր տպավորված հուշերում։ Ասում եմ, միշտ վիրավոր դուրս բերելիս եմ տեսել նրան։ Վերջին անգամ այդ դեմքը տեսել էր, երբ արդեն ինքն էր վիրավոր։ Իրեն էր Մեսրոպը ընկերոջ հետ ռազմիդաշտից դուրս բերել։ Հետո այդ տղան ինչ եղավ, ուր մնաց, շատ է մտածել Արսենը, բայց լուր չուներ։ Մի բարքը նվագես։ Նվագենք։ Просто абсурс, ես կերքեմ կրնա։ Ոչինչ, ես կերքեմ։ Պատերազմի ժամանակ հարազատ դարձած երկու մարդիկ միմյանց կորցրել են, որովհետև նույնիսկ մեկը մյուսի անունը չգիտեր։ Հետո բավական ժամանակ անց բոլորովին պատահաբար հանդիպել են Զինվորի տանը։ Հաճախ են Զինվորի տանը երկար սպասված հանդիպումներ տեղի ունենում։ Տեղի պատկերացնում եմ վիրավորը։ Ես հա, ինքը առաջ էր վիրավորը։ Ես Facebook-ով եմ տեսա, որ ինքը վիրավոր է։ Էգա Զինվորի տուն պարգելու, լսենք չէի տեսա։ Տարան այն ժամանակ կացարանն էր։ Գնացինք կացարան, տեսնենք մոսերն դեղ է։ Ինչպես տեսանք իրար, ուրախացանք, ասենք պատերազմից ինչ ասած, մենակ մետր ական բանը մնաց, որ այս մեր ծանոթությունները տղերքի հետ սաղի։ Ու մի 10 օրվա մեջ ովքեր վիրավորվել էին, այդ մի 10 օրվա ընթացքում բոլորը եկան Զինվորի տունը, տենց հավաքվել էին։ Այո։ Ընդերից քարտակից տեղափոխված լինեինք Զինվորի տունը, տենց սորքով։ Մասնագիտությամբ ավիացիոն մեխանիկ Արսենը 20 տարի որպես զինվորական ծառայել է ավիացիոն գործարանում։ Հենց թոշակի է անցել 44 օրյա պատերազմն է սկսվել։ Անտարբեր չէր կարող մնալ, այս դեպքում որպես կամավոր է մեկնել Արցախ։ Ուզեցին թե քեզի չի հասնի, նորից թոշակի անցես, իր հետաշկիր չէ։ Ես պիտի մեր տան երեխեքի կողքը կալին։ Մեզի օգնության հասնող Գիրուազանի արցիլերյան կուկար օգնության, որ մենք մեր գործողությունները կրնանայինք, կատարայինք, են այդ տեղ չասան, լրիվ խպել էին տեխնիկան, ինչպես եղավ նահանջ հրաման։ Նահանջից հետո նոր գունդ են ստեղծել մասնակցել քարինտակի մարտական գործողություններին։ Արսենն այնտեղ բեկորային վիրավորում է ստացել։ Հիմա արդեն քայլում է, Զինվորի տանը վերականգնվեց, բայց սրունքն այնպես էր վնասվել, որ քայլել չէր կարողանում։ Շատ օգուտ տվեցին Զինվորի տունը։ Բժիշկները շատ լավ աշխատան ու ոչ մենակ Զինվորի տունը ուտեղ պարգել են։ Պատերազմից հետո ինչ ասած, տունս հիվանդանոցներն է դարը։ Զինվորի տան իր հիվանդասենյակը Արսենը արհեստանոցի է վերածել։ Մարտական ընկերները գիտեն, բան պետք լինի նորոգել, Արսենը կա։ Նաև տեղում փոքրիկ գյուտեր է անում։ Մասնագիտությունն ու պատերազմը զգոնացրել են Արսենին։ Նոր արարությունների փնտրտուքի մեջ հիվանդասենյակում անընդհատ տեխնոլոգիական նոր հնարքներ է մտածում։ Լավ է, երբ պատրաստ ես թե պատերազմի ժամանակ, թե խաղաղության։ Հիմա ես պայես ակումուլատորի ռադիոմը կսարքեմ, որ միացնեմ UPS-ին, հոսանքի աղբյուրին, ասենք ինքը հաստատուն հոսանքի աղբյուր է։ Արսենը համբերատար, համադրելով հոբիների հետ, անցնում է բուժման կուրսը, ամեն օր լավ լուրի սպասելով, զինծառայող որդուց, 3 զավակ ունի։ Օրերը շատ լավ կանցնի, չեմ էլ զգայի ինչ կանցնի, բայց առաջ շատ վատ էր վիճակս, նյարդային վիճակ էր մոդս, չէր ստացվի հեշպան, ես տեղ որ կուկամ տղեկի հետ, ես ընձի ինչ-որ ավելի լավ զգամ։ Կես խոսքից, թե ուս մեկ հայացքով իրար կհասկանանք։